Ենում եմ, դրանք կամ խեղաթուրված են, կամ ամբողջությամբ չեն համապատասխանում իրականությանը։ Armenia Today, խնդրեմ։ Armenia Today, Մանյա Պողոսյան։ Պարոն Աբրահամյան, զորքերի հայելային երկհաշման վերաբերյալ տարբեր տեսակետներ են հնչում, եւ այդ տեսակետներից մեկի համաձայն հայկական կողմը տարածքային կորուստներ է ունենալու եւ մի շարք ցուղեր արժանանալու են որոտանի շորնուխի ճակատագրին։ Դուք ինչ վտանգներ եք տեսնում? Ես ձեզ ավելին ասեմ, մենք շորնուխի, որոտանի, Վարշավանի նաև այդ գյուղերի մասով ունենալենք շատ ավելի վատ իրավիճակ։ Փաստացի նախորդ կառավարության այդ հարց ու պատասխանի ժամանակ կարգորդ նախարարը ներկայացրեց, որ դա պետք է տեղի ունենա խորհրդային քարտեզների հիման վրա։ Միջև այժմ այդ խորհրդային քարտեզների գործունեությունը, որը նաև դրված է դելիմիտացիա դեմարկացիայի գործընթացում, որևէ ձևով չի ներկայացում, թե որ ժամանակահատվածին է վերաբերում։ Իշխանության մեջ կան դեմքեր, ովքեր ասում են խոսքը վերաբերում է 20-ականների քարտեզին, իշխանության մեջ կան անձին, ովքեր ասում են 70-ականների։ Այդ քարտեզները 20-ականի եւ 70-ականների բավականին տարբերվում են մեծ թվով բնակավայրերի այս կամ այն երկրի վերահսկողության տակ գտնվելու առումով։ Եթե մենք խոսում ենք երկու երկրների հայելային հետքաշման մասին, այսինքն իրականության մեջ դա պետք է վերաբերեր Ադրբեջանին, որովհետեւ Ադրբեջանը 2021-ի մայիսին եւ նոյեմբերին ագրեսիա դիմել Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի նկատմամբ եւ ըստեյության օկուպացրել է դա։ Այսինքն հայելային հետքաշում տերմինը ինքնին արդեն խնդրահարույց է։ Պետք է լիներ դրվեր հստակ նախապայման ադրբեջանական զորքերի դուրս գալու եւ միջև մայիսի 12-ի ժամանակահատվածը տեղակայելու վերաբերյալ։ Հակառակ դեպքում, եթե այդ պայմանական 3 կիլոմետրանալից հայլային հետքաշումը վերաբերում է նաև Հայաստանին, ապա մենք դրա արդյունքում կորցնենք մեծ թվով բնակավայրեր, որոնք այդ փուլում գտնվելու են չեզով գոտում, բայց մեկ այլ փուլում ադրբեջանական այս ագրեսիվ կեցվածքի պայմաններում չի բացառում, որ դրանք գտնվել նաև ուղիղ ադրբեջանական վերահսկողության ներքո։ Կրկնեմ, դրանք այդ 3 գյուղերին չեն վերաբերում, դրանք վերաբերում են նաև ըստեյության տեղ գյուղին, Հարավոսին, այսինքն տեղ խոշորացված համայնքին, որը միջև Խոզնավարի հասված, միջև Սև լիճ ադրբեջանական զորքերի բավականին մերձ հատվածներում է, եւ նույնը կարող ենք ունել նաեւ Գեղարքունիքի հատվածում, եւ փաստացի այս իրավիճակում մեր համար որևէ շահավետ լուծում կամ գործընթաց ես չեմ տեսնում։ 5-րդ ալիք։ Համեան մի քիչ ձեր թեմաներից ընդհանուր առմամբ ուսումնասիրության